Պարոն Փաշինյան, վերջին շրջանում ձեր թիմակիցները ոչ մի առիթ բաց չեն թողնում անդրադառնալու համար լրագրողներին, կլինի դա ազգային ժողովի ամբիոն, ճեպազրույցներ, հարցազրույցներ, նոր պրոյեկտներով են հանդես գալիս եւ առաջին հաղորդումն էլ իդեպ ինչ-որ բլոկով նվիրված էր լրագրողներին, սա ձեր կողմից է տրվել հրահանգը թիրախավորելու անդրադառնալու լրագրողներին, այդ կերպ նաեւ մեսիջ հղելով լրատվամիջոցներին, որ հաջորդ գործընթացները հենց լինելու են լրագրողների նկատմամբ եւ լրագրողներ են կալանավորվելու եւ նաեւ խնդրում եմ անդրադառնալ Հովաննավանքում տեղի ունեցած միջադեպին պատարագի ժամանակ պետական պահպանության ծառայողը դուրս հանեց քաղաքացուն եկեղեցուց լռեցնելով նրա ձայնը սրա հրահանգնել եք իդեպ դուք տվել շնորհակալություն Գիտեք, ես սովոր չեմ մեկնաբանել իրավիճակներ, որից տեղյակ չեմ, ինչ որ դուք ասում եք լրագրողներին թիրախավորելու մասին, առաջին անգամ եմ լսում դրա մասին, չեմ կարող ոչ մի բան ասել, ամեն դեպս եթե առիթ լինի, ոչ թե առիթ լինի, կհետաքրքրվեմ, թե ինչի մասին է խոսքը, եթե կոնկրետ ելույթներ նկատի ունեք, խնդրում եմ փոխանցեք, որպեսզի ես ավելի կոնկրետ իմանամ ինչի մասին է, իսկ գիտեք, ես չեմ Գիտեք, ձեր ասածը վերաբերվում է ճեպազրույցների, հաղորդումների եւ այլնի, ես չեմ տեսել կոնկրետ իրավիճակ եւ հետեւաբար չեմ կարող մեկնաբանել։ Առիթ կլինի, ասում եմ, եթե կոնկրետ բան նկատի ունեք, այդ ելույթները կարող եք ուղարկել, ասել, այս վարքյանից, այս ինչ վարքյանը նկատի ունեմ, այս րոպեից, այս ինչ րոպեն նկատի ունեմ, mən խնդրում եմ չասեք, այս ամբողջը նկատի ունեմ, որովհետև չեմ կարողանալու ամբողջը նայել։ Ինչ վերաբերում է Հովաննավանքի դեպքին, ես պետական պահպանության ծառայությունից բացատրություններ եմ խնդրել եւ նրանք ասել են, որ որոշում է կայացվել այդ թվում այդ քաղաքացու անվտանգությունը ապահովելու նկատառումով, որովհետեւ նրա պահվածքը մարդկանց շրջանում որոշակի ագրեսիվություն կարող էր առաջացնել եւ դրա համար այդ որոշումը կայացվել։